Իմ հայրենիքն է։ Չէի կարա չլնեի։ Ինչ իմանաս, հաջորդ անգամ կհաջողվի, թե ոչ։ Ոնց կարայի բաց թողնեի։ Ուրախ եմ շատ։ Եւ ոչ միայն իմ համար, այլ ես բոլորի հավաքվածների համար։ Տոն ա, զինվորական։ Դե ես էլ փորձեցի սիմվոլիկ ինչ-որ բանով մտնել այդ տոնի մեջ, թե հագուստով, թե արտաքինով, թե տրամադրությամբ։ Ուրիշ ինչ կարող եմ ասել։ Ինչ էմոցիաներ եք ապրում այսօր, ինչ զգացողություններ ունեք։ Այդքան հեշտ է էմոցիաները արտահայտել, բացատրել, պատմել։ Այնպիսի էմոցիաներ, որոնք կարող են քեզ տանել, գրկել, բարձրացնել, լրացնել, հուզել։ Վստահում եք մեր բանակին եւ խաղաղության գործընթացին։ Ավելի շատ, քան երբևէ։ Ինչով է դա պայմանավորված։ Ամենօրյա աշխատանքով, ամեն օրվա իմ ստացած ինֆորմացիայով, ամենօրյա կառավարության կատարած քայլերով, թեկուզ նրանք ամեն ինչ չի, որ ներկայացնում են ինչպես պետք է, ինչպես պատշաճ է, բայց սենց թե նենց ամեն ինչ երևում է։